Հաղորդման գործընկեր Արքայաձոր ռեստորան։ Սիրով բոլորին հրավիրում ենք նոր Արքայաձոր ռեստորանային համալիրի փակսրահ վայելելու ամենօրյա շոու ծրագրերը եւ համեղ խոհանոց։ Բարև ձեզ, պարոն Ավետիսյան, շնորհակալ եմ, որ եկաք։ Ուրախ եմ քեզ տեսնելու համար։ Պարոն Ավետիսյան, հաջողության ճանապարհը հեշտ է տրվում։ Իհարկե ոչ մի բան էս աշխարհում հեշտ չի տրվում։ Դրա մեջ է էֆեկտը, հաճույքը, հաղթահարելը։ Եվ եթե հեշտ տրվում է, դա չես կարողանում օգտագործել, տիրապետես։ Հեշտ տրված բանը հեշտ էլ գնում է։ Ձեր հաջողության պատմությամբ կկիսվեք այսօր։ Փորձեմ։ Շնորհակալ եմ, համեցեք։ Հաղթանակը ցույց է տալիս, թե մարդ ինչ կարող է, իսկ պարտությունը, թե նա ինչ արժե։ Հաղթանակի ետևում աշխատանք է, սեր ու նվիրում եւ հավատ սեփական ուժերի նկատմամբ։ Հենց այսպես է ապրում եւ արարում մեր այսօրվա հյուրը Մայգալի տնկերության հիմնադիր Հունան Ավետիսյանը։ Բարև ձեզ եւ շնորհակալ եմ։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ հրավերքի համար։ Պարոն Ավետիսյան, 2008-ից Մայգալիթն իր գործունեությունը սկսեց Հայաստանում։ Կարող ենք ասել, ոլորտում նոր խոսք ասելու հիմնաքարը դրեցիք։ Հենց նպատակը դա էր, որտեղ այդ թվականներին վերլակային տնտեսության մեջ նոր խոսքի կարիք կար եւ ինչքանով ստացվեց, դա արդեն ես չեմ կարող ասել։ Ես գիտեմ, որ ստացվեց սպասարկման ոլորտում, հետո կապիտալ շինարարության ոլորտում տարիների ընթացքում։ Այո, նոր խոսք մտցրեցինք հանրապետությունում։ Դուք ընտրեցիք մի ճյուղ, որտեղ աշխատելը շատ մեծ ռիսկայնություն է պահանջում։ Այդ որոշումը կարծում եմ հեշտ չտրվեց, ինչ որ տեղ նաև փոքրիկ ճակատագրական դիպված կար ետևում թաքնված։ Այո, կար ճակատագրական դեպք դիպված չի ասի, դեպք հրավետենց եւ դրանից ելնելով որոշեցինք այս ոլորտում զբաղվել բիզնես գործունեությամբ, քանի որ այնքս տեսնում էին, այ որ կաղում է վերելական տնտեսությունը, համանման սպասարկման ոլորտում։ Ու ինչի համար ընտրեցի այս ոլորտը, որտեղ շատ տարածված բիզնես տեսակ չէր։ Հետո ինքը ես չի ասի սնան բիզնես տեսակ, ավելի շատ ինքը գործ ունեցանք մենք բնակչության հետ, ավելի մունիցիպալ գործունեություններ, քաղաքապետարաններ, թաղապետարաններ, համատիրություններ, ստիպված ենք այդ ճանապարհով աշխատել, որտեղ վերելակները հանդիսանում են ժողովրդի սեփականությունը, մի խոսքով եռակողմ կապ պետք է լիներ, ժողովուրդ, պետական մարմիններ եւ մենք, ովքեր որ զբաղվում են վերելական տնտեսությունով։ Ռիսկով գործանք, դրա համար էլ համարվում է վտանգավոր օբյեկտներ։ Վերելակները համարվում են վտանգավոր օբյեկտներ, որ պետք է ամենամյա վերահսկողություն, զննում եւ այլ արվի։ Աշխատանքը բարդ հատկապես այդ տարիներին, երբ մարդիկ այդքան էլ չէին հավատում, թե իրենց ինչ է սպասվում, ինչ կարող են ունենալ։ Հիմա քիչ թե շատ այս առումով ամեն ինչ շատ ավելի հստակ ու պարզ է։ Դե հա, բոլոր ոլորտներում ժամանակի հետ կարգավորվում է բացերը։ Բայց այդ տարիներին ոչ թե քիչ թե շատ սպասում էին, իսկ դեն չի ասի, այլ ընդհանրապես մեծ մասը վերելակները չեն էլ աշխատում։ Թալանվել էր որոշակի մասեր, մարդ հոսանք չկար, դրա պատճառով չեն աշխատում, շարժիչներն էին արված եւ։ Բավական շատ վերելակներ կա այդ թվականներին, որ չէին աշխատում։ Բնականաբար մեծ մասը աշխատում էին։ Կախված էր դա 90-ական թվականներից ինչ վիճակի հասավ տնտեսությունը եւ շենքի բնակիչներից էլ մեծ նշանակություններ, թե բնակիչները ոնց պահեցին իրենց վերելակները։ Շենք կար, ասենք, տիրություն չէին անում եւ շենք կար մեքենայի նման սեփականադրոշումը մարդիկ այդ վերելակին նայել էին։ Ասենք դուրը որ բացում եք մեր, ոնց որ ասենք տան ինչ որ մաս սենակ մեքենական սրահի մասին է խոսքը։ Ամեն ինչ արվեց այդ տարիներին,
Եվ 2009, 10, 11, 12, 13 թվականներին բավական շատ մենք վերելակներ են գործարկել Երևան քաղաքում։ Մրցութային կարգով շահում ենք եւ վերելակներ ենք գործարկում, որոնք որ կանոնած էին։ Ու ստացվում էր։ Հետո եթե մի գործի մեջ մտնում ես, պիտի լավ անես, եթե մտես, պիտի շարքային, ասենք, բիզնեսմեն դառնաս, այնքան որ ասենք, հա, տնեցիկ ասենք գնացել է գործի, դե արդեն իմը չի, ես տենց չեմ սիրում գործ անել։ Բայց այստեղ ամեն ինչի հիմքում գաղափարն է դրված։ Այն գաղափարը զվխուսին, գաղափար կապն ուղի հետ, թակապես իմ մոտ գաղափարը նա էր, որ հաճելի գործ է, ծավալում ես կը ժողովրդին, ինքը ամեն մարդու բան չի, ռիսկի հարց կա, մարդիկ այսօր բոլորը ձգտում են հեշտ աշխատել, նույնիսկ ես զարգացած ինտերնետի տարում, ընդհանրապես մարդիկ կարան տունը նստածել փող աշխատեն, արդեն դի փող չի, պետք է փող աշխատել չի, Մեխանիկական աշխատանք չի դա էլ ասենք, չգիտեմ ինչ կարելի ասել, ցավոք սրտի գնում է դրան ամբողջությամբ, հենց մեր վերելակների սպասարկման ոլորտն էլ զարգացավ ահագին, նախկին վերելակները սովետական շրջանում արտադրության եղեմիկվա վերելակները, այն վերելակների մասնագետեր, այս վերելակները չեն կարա սպասարկեն, սա մասնագետը նրան չի կարա սպասարկեն, այս մի կարևոր բան ասեմ, հին վերելակի մասնագետը էլի ինչ-որ միջապ կարող ես նոր վերելակից գլուխ անի, հակալակը չի լինի, տրեսի մաքսիմում ծրագրավորված, նույնիսկ հիմա էլ տենց մասնագետներ չի, սաղ ծրագրավորված եւ այլ, չի ասի վերելակի մասնագետ, ոնց որ ասում են, մի քիչ շուշտրի տղավ կներեք ռուսերեն բառես համար, եղավ կարա ինքը գլուխ անել վերելակից էլի, ու խոսքս էլեկտրոնիկայի մասին է, ծրագրավորման մասին է եւ այլ, իսկ մեր հայերն էլ փառք Աստծո ունեն այդ մտքի թռիչքը կարում շուտ կողմնորոշվեն ինչ անեն։ Եվ արդյունքում մեգալիֆտում մի հզոր թիմ է աշխատում։ Այո, դե թիմը միշտ ունեցել ենք լավ մարդիկ, ովքեր որ գնացել են տարիքային առումով երկրից դուրս գալու, ովքեր որ երկրում են շատ ուժեղ կապ ունենք, շատ մեծ կապ ունենք իրար հետ, որտեղ մի ընտանիք ենք եղել, ընդհանրապես այս այն գծած կոլեկտիվ հասկացողություն քանել իմ սրտով չի։ Ջերմ հարաբերությունները զում լինի կոլեկտիվում։ Հաստատ ցերուտանը մեկի մատը փուշ մտնի, մյուսը հանի, տենց էլի, ասենք մարդը որ հաճույքով կա գործում, զուտ ասենք ռոբոտատիպի չի աշխատանքի։ Ինքը ասենք երկու տարբերակ չունենք, մեկը գնում աշխատանքի աշխատավարձի համար։ Աշխատանքը կատարում է գալիս է տուն եւ այլ, չէ՞, всё բրծավ դրա օրվա եւ ամսվա ծրագիրը։ Իսկ երկրորդ տարբերակը որ մեկը մի քայլ ավել առաջ է գնում, որ ասենք իր աշխատակիցը այնտեղ ինքն էլ է գալու իրար հետ հանդիպելու են ջերմ հարաբերությունները զրուցել իրար հետ ընկերություն եւ այլ։ Երկրորդ տարբերակը ես նախընտրում եմ, լավ է դա ավելի։ Առաջինը վնաս չի, բայց միայն աշխատանք է, այո։ Երկրորդի դեպքում նաև ստեղծագործական մոտեցում, որից շահում է այն աշխատանքը, որով մենք զբաղվում ենք։ Շատ լավ մի ասեցիք, շնորհակալ եմ։ Տենց էլ կա իրոք։ Պարոն Ավետիսյան, Մեգալիֆտ ընկերությունն իր աշխատանքը սկսեց վերելակներ վերանորոգելուց, այսինքն առաջին օգնությունը վերելակներին։ Այսօր Մեգալիֆտը ծառայությունների մի մեծ շղթա է մատուցում մեր բնակչությանը։ Մենք մեր գործունեությունը սկսեցինք սպասարկումից։ Դե բնականաբար սպասարկման զուգահեռ ընթացիկ վերանորոգումներ։ Եվ ժամանակի առումով 2 թե 3 տարի հետո մոտորապես սկսեցինք թեթև մասշտաբով սկսեցինք զբաղվել ներկրում վերելակներ տեղադրումով։ Այսինքն թեթև մասշտաբով ասեցի, որտեվ ըստ պատվերի ու ծանոթների, բարեկամների միջոցով եւ այլ անում ենք դի այնպես գործա, որ ասենք վերելակը Հայաստանում չի։ Ինքը պետք է պատվիրես դրսում արտադրվի գործարանում։ Հաճախորդը չի տեսնում դու ինչ ես իրան առաջարկում։
մաքսիմում ֆոտոներով կամ ինչ-որ մի հատ բան պիտի ցույց տաս այդ մարդուն։ Ստեղ ամենակարևոր գործոնը մարդկային հարաբերությունն է, որ ինքը սկզբից քեզ վստահի։ Քո պատկերացումը կարողանաս տեղափոխես իր հոգու մեջ, ինքն էլ պատկերացնի, թե ինքը ինչ է ուզում։ Ամբողջ խնդիրը դա է։ Այսօր բոլոր վերելակները ստանդարտ մի տեսակ չի արտադրվում։ Բոլոր վերելակներն արտադրվում են ըստ հորանների չափսերի։ Ես մոտավորապես խոսակցականի պահով ստացվում է պատվերը կատարեց, ասենք հաճախորդը, ասենք ուզում է այս գույնի եւ այլն։ Դրանից շատ կարևոր գործն է մարդու ճիշտ ներկայացնելը, մատուցել ինֆորմացիան։ Դրանից հետո այսքան ժամանակ այս տարիների ընթացքում հաջողվել է ճիշտ այդ ընթացքը տանել։ Դե մեր հիմնարկումը մարդիկ պարտականություն ունի։ Մենք նաև ես, հետո փոքր երկիր ենք։ Մենք հավատացեք, եթե նայենք ինքնաթիռի թռիչքի բարձրությունից մեր երկիրը շատ փոքր է, մի փոքր քաղաք, աշխարհի մասշտաբով եթե նայես։ Շատ հեշտ է մի եկին ուզենաս իմանաս ով է, միանգամից լակատրները միանում է իմանում ես, իհարկե։ Իմանում են, ճանաչում են, հետո արված գործերով, այսօր արդեն նայեք այսքան գովազդային կազմակերպություններ կան, բայց ամենաուժեղ գովազդը մարդու Աշխատանքն է, նամանավանդ մեր երկրում, եթե մեկ ուզում է վերելակ դնի, առաջարկ ունի ընդհանրենք ինչ-որ մեկից, մի օրվա պատմությունը պարզել թե մարդու դրած վերելակը միջև աշխատում է, քանդվել է, ով է ինչ է։ Ես դա հենց իմ երկրորդ հաջորդ հարցն էր, պարոն Ավետիսյան։ Առաջին բանակցությունների ժամանակ անշուշտ կազմակերպությունը զուտ վստահելով կարող է իր աշխատանքները թողնել ձեզ, հանձնել ձեզ, բայց արդեն երկրորդ հանդիպման ժամանակ վստահել այստեղ չկա, այստեղ կա զուտ աշխատանքի արդյունք եւ որոշումը իր համար շատ հստակ է, նորից օգտվել մեգալիֆտից, թե ոչ։ Իսկ սա տարիների տքնաջան աշխատանք, սեր ու նվիրում է պահանջում։ Մարդ արարած է ընդհանրապես եւ աշխատանք կատարելուց, եւ խոսելուց, եւ ինչ-որ բան ձեռնարկելուց պետք է հենց անի, որ ավարտը լավ ստացվի։ Չեմ կարծում ինչ-որ մեկ, ասենք, ինչ-որ մի գործ պլանավորելուց ուզում է վատ ստացվի։ Բոլորն էլ ուզում են լավ ստացվի։ Այլ հարց է ճանապարհը ոնց են անցնում լավ ստացվելու համար։ Դե բնականաբար ոչ մի բան հեշտ չի տրվում։ Ասենք կեսից շատերը ասենք հոգնում են, ասում են դե լավ սենց, դե լավ նենց։ Շատերը գայթակղվում են են կանխավճարային պահից ուրախանում են եւ այլ ու մոռանում են որ այդ գործը պետք է անել։ Վերջացնել։ Կան դեպքեր շատ կան։ Եղել են շատ մարդիկ բոլորը վերցրել գնացել ուրախ քեֆ է դինալ։ Մարդու գործունեությունը շատ կարևոր է բոլոր ոլորտներում։ Ասենք հաց տուխը գնում է հաց թխելու, չէ՞։ Եթե այդ մարդը ինքը իրանից վատ էներգիայով եղավ, տունը կռիվ եղած է լավ, ասենք ինքը վատ բնավորությունով մարդ է լավ, գնաց կանեց այդ խոր բան կպավ դրան այդ հացը չի ուտվի էլի, մի կողմ հետը չիմանելով է թխել է, չի ուտի մարդը պետք է բարի սրտով այդ հացը թխի։ Եվ ոչ միայն հացի մասին։ Այո, բայց հատկապես հացը։ Դե հացը սրբությունը համարում, դի ուշադրել ենք լավ մարդիկ հաց թխել։ Գործատուի հիմնական նպատակն է քիչ աշխատուժ ծախսելով շատ արդյունք ստանա։ Իսկ աշխատողների նպատակը քիչ աշխատանքով շատ աշխատավարձ ստանալն է։ Այ ինձ հետաքրքիր այս բալանսը ինչպես է։ Մարդը sense մի հատ բան կա։ Հոգեբանության մեջ պետք է մտես արդեն այդ ֆինանսական հարաբերությունների։ Մարդը գալիս աշխատանքի, ինքը գիտի ինչքան պետք է ստանա օրինակ, ինքը տրամադրված սկսում աշխատել։ Բնականաբար աշխատանքի ընթացքում հոգնել կա, էս կա եւ այլն, ասենք թերանում է։ Չի ուզում ասել գլուխապան, թերանում է, լավ ասում է։ Այսօր չանեմ վաղը կանեմ։ Ամիս լրանում է, այդ մարդը ասենք իր սահմանված գումարը ստանում է։ Հաջորդ ամսվա ընթացքում մենք այն աշխարհում ենք ապրում, որ ամիսից ամիսը մարդը չի կարող աշխատավարձ չգնա գնա։ Մի հարց առաջանում այդ մարդուն։ Ու ես դու չեմ տալ, որ ինքը ուրիշից պարտող կողվեցնի։ Ես վատ եմ զգում այդ աշխատակիցներից բանկից գնում վարկեր եկալ։ Միակե չնչին դումաների մասին է խոսքը։ Ամեն ձև ուզում եմ ապահովում էլի։ Մեծ հաջորդ ամսվա ժամանակ որ այդ մարդուն օգնում էր նախորդ արդեն։
Էլիկը ոնց կդնա գլուխ կպա։ Պարոն Ավետիսյան, հիմա դուք այնպեսի բաներ եք ասում, որ ես վստահ եմ շատ հեռուստադիտողներ զանգահարելու են ձեզ ու ազատ հաստիկ խնդրեն իրենց մոտ։ Տիպեր ունենք։ Այո։ Լավ մարդկանց եւ լավ մասնագետների։ Հրաշք։ Այսօր ոչ միայն կարծում եմ իմ մոտ, մասնագիտական առումով ամբողջ հանրապետությունում լավ այնտեղի կարիք կա։ Եթե հանկարծ բախտներես բիդ լավ մասնագետը զուգահեռ լավ մարդ լինի, չեմ թող այդ մարդը տոնը շատ մոտ։ Շահում է կազմակերպ։ Ունենք դրա կարիքը։ Հավաքի ասենք պետք է մեր մասնագիտական ոլորտը շատ կարևոր է մարդը, նույնիսկ եթե մասնագետեր չունի, քստիցակով մարդ որը ասենք կարևորը կընկնի հոնի մեջ տղեկի հետ աշխատելով կա, դες նա տղա ունեն երիտասարդ 0 մասնագիտական ինֆորմացիով եկել է մեր մոտ։ Համ իր հետաքրությունը, համ ջանասիրությունը, համ մարդկային գործոնը, նվիրվածությունը, այսօր ես կասեի շատ լավ էլեկտրոնիկայի մասով մասնագետ է։ Շատ լավ, մեր Դավիթը։ Անավետիսյան մեգալիֆտն այսօր խոշոր հիմնարկների է սպասարկում։ Համագործակցություն։ Այո, դա հեշտ չի տրվում, դա տարիների արդյունք։ Իհարկե։ Ես չգիտեմ արժի անուններ տալ թե չէ։ Այսօր նախ առաջին ասեմ։ Խոհանոցային եւ ռեստորանային ներսի փոքր վերելակները կապած արխեն կարող եմ ասել, որ առաջատարն ենք։ Բեռնատար վերելակներ արտադրական տարածքներ համար այդ առումով նաև առաջատարն ենք։ Մարտատար վերելակների հետ կապված առաջատար չի ասի քանակական առումով։ Քանակությունից չի տակում, բայց որակական առումով ու կասի առաջատարն ենք, որ դենք անհատական գործեր ենք անում, անհատական վերաբերմունք ենք ցույց տալի, ասենք։ Չենք ընկել նրա հետևից, որ ինչ-որ մեկին հայտարարենք, այս տարի 200 լիֆտ դրեցինք կամ 500, դեմի պարզ բանա բոլորիս համար ինչքան շատ այնքան կլաս են լինում, այնքան շատ մասնագետեր չկա շորամալ, չկա։ Կարան գործվետալ ենք, բայց ասենք այդ վազելով լիֆտ դնել, ես դու չեմ տա, չեմ ուզի տենց լինի։ Հիվանդանոցային վերելակների պատվերներ ունեն շատ, երևի կարող ես այդպես շուկայից այդքան տեղակ չեմ հետարկվում նույնիսկ։ Մեծ սպորտ ասում, որից չենք նեղում, պատվերներ ունենք, ասեմ ավելին չենք էլ հասցնում շատ ժամանակ։ Դրա համար եմ ասում աշխատողի կարիք։ Վերելակների տեղադրում եւ սպասարկում։ Մշտապես ներկրում պատվեր մենք ցանկացած դեպքում մենք սկսում ենք նախագծեն աշխատանքներից։ Նախագիծ անելու ժամանակ, որ պատվիրատուն, որ զգաց, որ պետք է վերելակ տեղադրողը կապի մեջ մտնել, այդ մարդը շահում է, իր ֆինանսական ծախսերը քիչ արում։ Դուք պիտի մասնակցեք նախագծային Զանկալի է, որտեղ մեր հանրապետությունում մի քիչ կաղում է այդ մասը նախագծային գործերի հետ կապված, ասենք վերելակների շախտեքի եւ այլ, հետո նորամուծություններ անընդհատ կա, այն հորանների չափսերը փոխվում, կարիքներն է փոխվում չափսերի, հետո շենքի ծանոթբեռնվածություն կա, ասենք, հազարը մի խնդիր կա էլի, ասենք, պետք է դա հաշվի առնվի եւ վերելակ ներկրող տեղադրող եւ հետագա սպասարկում անող կազմակերպության հետ ցանկալի է իրանց օգտի համար, ցանկալի է որ կոնտակտներ ունենան, կապեր ունենան խորհրդատվության կարգով, թեկուզ այդ մարդը եթե վերելակել ինքը չանի գնային առումով ուրիշ մարդ անի, արդեն շենքի տերը կշահի ահագին առաջ կլինի։ Փորձերից է։ Եվ ֆինանսապես եւ որակապես։ Իհարկե։ Դե ասենք եթե սխալ չափեր, ու ասենք 18 հարկանի շենք է, հարթակում ասենք 8 բնական։ Դե շենքի տրամաբեռնվածությունը հաշվի առնելով բնական բառը այդտեղ բնական է երկու վերելակ պետք է լինի մեծ եւ փոքր, հորանների չափսերը համապատասխան պետք է լինի, որ երկու վերելակ։ Հետո հազար դժգոհություն կա էլի։ Շատ շինարարներ իրենք են բերում իրենց վերելակները, ասենք մասնագիտացված կազմակերպությամբ չեն դիմում։ Դե բնական է երևի, ասենք շատ եկամուտ տեսնելու պայմանն առաջնահերթել է, դե արդեն ես չի ասի շինարարելի բիզնես ավելի շատ ծրագրով մարդիկ են, որտեվ համ են մենք պրակտիկա ունենք շփված, համ են նույնիսկ ունենք պրակտիկամ շփված են, որ շինարար վերելակ մնացել է Հայաստանում, տեղադրող չկա,
Նա դերից պետք է տեղադրես, հետո որդուր չշարես բրծնես հետս։ Ամեն մարդը վշչան, հետո ինքը մասնագիտական վերաբերմունք պետք է պատվերը տալուց այնտեղ այնքան նրբություն կա։ Այ մամի, այսօր մի քիչ ճիշտացած այդ չինացիներից նեղաց ջղայնացնը վերեկներ այդ մենեջերում են որ պատվում են։ Ես մի շաբաթ եմ այդ պատվերի այնը որ ասում 10 չափը մեկը ձևի համ հասկանում եմ որ ինքը կոնտրոլի նորից էլի ճշտումներ անում, բայց պրիմիտիվ հարց է դրանք էլ ջորթը լեզու պետք է թարգմանեն ինչեւ մեզի հասկանան, անգլերեն, չիներեն, նույնիսկ դժվար է իրար հասկանում, բայց թոնվարում լավ ապարկաշ։ Պարոն Ավետիսյան 2008-ին մտածում եմ որ Մեգալիֆտը իր արչև խնդիր էր դրել վերանորոգել սպասարկման հանձնել չաշխատող վերելակները։ Այ այդ տարիներին երբ հիմնեցի կազմակերպությունը պատկերացնում եք որ տարիներ հետո այսչափ մեծ ծավալով աշխատանքներ պիտի անեք ու մրցանակներ նվաճեք։ Ես չգիտեմ վերջում ինչ ճանապարհով կգնահատվի իմ աշխատանքը, սենց ասեմ։ Բայց ես մի բան գիտեմ որ մտնելով այդ ոլորտ ես չեմ կարող երկրորդ, երրորդ, չորրորդ լինել։ Ես մի բան գիտեի, ես եմ պետք էր չէ դրա մասին մտածել, դեմ կառուցվածքն ատեց։ Ընդհանրապես ես փոքրուց զենք սիրել եմ, ոչ թե սիրել եմ, մեջդակա ու լիդեր լինել։ Զենք չիլնի այդպես տարբերակ։ Ոչ թե չեն ենթարկվում ինչ-որ լիդերի, այլ իմ գաղափարների մտածելակերպը, իմ ապրելաոճը պիտի թելադրի կողքինին։ Ոչ թե ստիպված, այլ ինքը հաճույքով գան հետևից։ Գիտակցորեն։ Տեսնի, որ իմ ասած առաջարկը, իմ արածը իր համար ավելի օգուտ է։ Լիդեր լինելու պայմանը դա է, ոչ թե ստիպելով թուրը վզին պահելով լիդեր չեն լինում այդպես։ Ասենք որ մարդը քո հետևից գա հաճույք ստանալով։ Զգա որ իր լիդերը իրան գերնա, զգա որ իր լիդերը ավելի սելոք բան առաջարկելու այս հարցում կամ այն հարցում։ Նրբություններ կա։ Ասենք ճանապարհով առաջնորդվել ենք։ Իսկ եթե գնահատվում է, գիտեք ինչքան լավ է դա, անկեղծ եմ ասում։ Նոր ուժ է տալիս։ Նոր ուժ է տալի, անցած ճանապարհը զգում ես, որ իզուր չես ես ինչ բանից, քեզ կտրել ես, որ հասնես դրան, գիտեք ինչ կա։ Ես ժամանակին եղել եմ Հայաստանի ամենամեծ օպերատորը սպասարկման ոլորտում։ Դա այն ոլորտն է, որ կոպի բառով ասեմ չգնահատվող բան։ Ասենք ժողովրդից սպասարկելու ոլորտ է։ Նույն ձևի ասենք համատեղությունները, բանը, դա իրանք էլ ղեկավար մարդիկ շատ ունեն այդ լեքսիկոնի մեջ, անշնորհակալ աշխատանք եմ տենց են ասում։ Ես դա հումոր եմ ընդունում այդ, իհարկե անշնորհակալ աշխատանք չի ասի դա։ Շնորհակալություն ինքդ քեզնից պիտի հայտնես ժողովրդի լեզվով։ Եթե մեկ մարդու հարաբերությունների մեջ ես մտնում, դա կլինի բիզնես, դա կլինի ինչ-որ ծառայություն, ինչ ուզում լինի։ Պիտի կարողանաս քեզ դնես իր ատերը եւ իրավով մտածես, որ ճիշտ հարաբերություն է ստեղծվում։ Ու այդքան շատ բազմաբնական շենքի սպասարկելուց շատ մարդիկ սկիզբ տեղակալ չներեն, աս լիֆտի հետ ինչա կատարվել, որ սկսել աշխատել։ Ասենք շատերը կարող է ցույց տային կամ ինչ-որ ձև ասեի, շատ-շատերը մտնում էին քաղաքապետարաններ, ոշում քաղաքապետարաններ, բա գիտեք, եսի սեն ծարենք, են ծարենք, պայթացերես, կամ, դաշ իմ աշխատող է տենց ասելն է։ Այդ իմ ամենակարևոր գործոնը գիտեք որ էր։ Խիչս հանգիստ լինելը, չէ որ 9 հարկանի ամենափոքր շենքը 9 հարկ 2 բնակարանով հարթակում, այդքան մարդ այդ քո աշխատանքից օգտվում է։ Վերջ։ Նոր ուժ տալիս։ Հա, աստված տենում է, չէ ախր։ Ասենք այդ ես մի շենքի օրինակ բերեցի։ Այդ վարչական շրջաններով ես շատ լավ գիտեմ, առաջինը մտել եմ Երևանի վարչական շրջան, հետո Շենգավի եւ այլ։ Ուղղակի ղեկավար կազմից զգացել եմ իրանց վերաբերմունքը շնորհակալական։ Իրանց ուրախ լինել եմ այդ համագործակցելու։ Դաժե մի անգամ Շենգավի վարչական շրջանում ինչ-որ մի հատ շենք ճիշտ չէր պահել ու ֆինանսական մուծումներ չէր անում եւ այլ։ Մեր ժողովի ժամանակ է քաղաքապետը լավ բառեր ասեց չեմ մոռանում, ասեց այս մարդը գելա ձեր կոկորդից ոսկոր հանում ալ մի բան էլ նեղացում եք։ Տենց էլի։ Բայց ժամանակի հարց է, մարդիկ ընկալումը
Իհարկե։ Մշակույթը փոխվեց։ Հիմա շատ-շատեր ինձ գիտեն, հիշում են, այսինքն ինչ չէ, հիմնարկությունն եմ։ Այո։ Իմ նպատակներից մեկը ելել է ոչ թե ասեն Հունանի հիմնարկի անունը լինի, հետո ման գտեն ով է տնօրենը, դաժե ինձ ստենալու չհավատան, եղել է դեպքեր գիտեք, այդ չեմ կարող էշան որտեղև մեկի հետ ծանոթանում եմ, ասում եմ, ում այս հիմնարկը տերնով է, բանտեց էլի անուն քերրիտով ու բարդող։ Շատ ծիծաղալ էր, բայց ինձ հաճել է դաժե գիտեք ինչ, որ մտածում ես ինձ մարդու հիմնարկությունն է, որ ինքը ասեք տունը թազման մակազված ես այդ մարդն էի։ Մտ չէ կարող հիշեմ միշտ դեպքեր։ Ամեն մարդ ինքը իր մտածելակերպը գիտի եւ ինքը իր մտածելակերպի վրա պիացած կոդ պիտի դնի։ Ոսկե միջին չկա տեղ։ Կոդը պետք է լինի, ասենք վերջնական, որ պետք է թաս առաջ։ Առանց այդ նայելու։ Ու չկա տեղ արդեն ուրիշ բան չկա մտածելու։ Ասեմ ավելին, եթե մի մարդ բազմատիվ անգամ մտածելուց հետո որոշում է այս ճանապարհը, ուզում է սխալ ճանապարհով գնա, ուզում է բարդություններով գնա, ուզում է հելի, իշնի, խեղդվի, նորից լավանա եւ այլն, ինքը հասնելու է։ Ես իմ օրինակով եմ մտածում։ Դժվարություններ շատ է եղել։ Դաժե ավելի ինչքան որ կարող պատկերացնել։ Ես էլ չեմ պատկերացրել։ Բայց բացարձակ մի վայրկյան անգամ չեմ մտածել, որ կարող է անհաջողություն լինել խորտակվելու աստիճան, որ չլինի, չէ։ Վայրի վերումներ միշտ է դելա։ Ու առողջության տեսքով, ֆինանսական տեսքով, կորուստների տեսքով ամեն ինչ դեպք ոնց կարա չլինի։ Այս տարիները դուք էլ գիտեք ինչ երկիր է եղել, ոնց են ապրել, ինչ են կարել։ Ոնց կարա չլիներ։ Կորուստներ եղել, որովհետեւ մեկը դժվար է ունեցած ծնի։ Բայց այդ կորուստները ուժ է տվել։ Ասեմ ավելին, իմ կյանքում մի քայլ հետը ես իմացել եմ, որ երկու քայլ վերև է լինում։ Եթե աստիճանը մի քայլ հետ եմ, չէ, 100% իմացել եմ ամենակեչ 2-3 քայլ վերև է գնալու։ Եվ ընդհանրապես կորուստի մասին խոսացի, այս վերջերս իմ հարազատ մարդկանցից մեկը մի փոքր բան էր կորցրել։ Ու վատ էր զգում, ընդհանրապես կորուստը վատ բան, ինչ ուզում եմ բացատրում եմ, որ դու ուրախացի հիմա, ուրախացի, որ փոքրիկ բան ես կորցրել։ Կա բան, չէ, ինչ որ էներգետիկ դաշտ մարդու մոտ։ Իմ մոտ սենց է օրինակ, ես միշտ այդպես եմ, չգիտեմ, ֆանտազիայի արդյունք է, թե ինչի բան է, ես միշտ սենց եմ մտածել, որ գումարային կորուստ, առական ինչ որ մի կորուստ բան, իմ մեջ երկրորդ հունանը ուրախացել է։ Լավ որ սա ալդանո, որտեվ էնի չի լինում։ Միջանոց ասեմ, մի քանի ժամ ընթացքում այդ մարդը ինքան էր ուրախացել, որ դա կորցրել։ Կորուստ ասած հասկացողությունը թող այդ տեսեք վես վերջի շրջանում մեր ազգ այնքան բաներ կորցրեց։ Շատ բան կորցրեց, որ վերադարձել հնարավոր չի։ Իսկ եթե նյութականը կորցնում, իր ձևեն ուզում ալնին աշխատենք, ստեղծենք, կարարենք, իսկ հոգևոր կորուստը այդքան մարդու կորուստ է, այսքան մարդկանց հոգու մեջի կորուստը այսօրվա։ Ես այն ժամանակ երկրից դուրս է գալի հաճույքով, բան հիմա մի քիչ ինձ ես չեմ կարող ներված դուրս կամ, բայց այն չի էլ, մի քիչ այն չի։ Բանալության հաջողության ճանապարհը հարթելու համար ո՞րն է ամենակարևորը։ Ես ձեր ասած եմ մի քիչ առարկայացնեմ, շուտով ես մասնագիտությունով ավելի շատ մաթեմատիկա, ֆիզիկա մասում եմ, դուք ասացիք հաջողության ճանապարհը հարթելու համար։ Դեմից որ այնքան ճանապարհներ է սարքում, այդտեղ հարթած է սա պրինցիպից ծր։ Հաջողություն ունենալու համար ասեմ չընկճվելն է։ Նայեք, այսօր ցանկացած բիզնես մարդ որ պիտի սկսի, ինքը նախարարինը պետք է իմանա, որ սկզբնական շրջանում բիզնեսը անհաջող սկիզբ է ունենալու։ Իհարկե, եթե թաքնված ճանապարհներով չի սկսում այդ բիզնեսը, պապան փողը տվեց, քերն ապահովեց կամ եթե ինքը իր ուժերով։ Ինքը պետք է իմանա, որ վայրի վերումներ լինելու է ճանապարհի։ Նախորոք վայրերի ժամանակ ինքը պետք է պատրաստ լինի դրան։
Երբ որ ինքը, ասենք, իր բիզնեսը այդ պահին կաղում է, ենթադրենք ֆինանսական ինչ-որ սխալ բան ստացվեց կամ ինչ-որ մի բան իր նախատեսած է, չի ոչ իր մեղքով նույնիսկ, ֆորս մաժորային տարբերակ, ենթադրենք ապրանքան ներմուծում, գները թանկացել է ներմուծմանը, դա կտալ օրինակ, ինքը պետք է իմանա, որ էսի իր հաջողության առաջի քայլն է, այդ է որ պահին ինքը որ մտածեց այդ իր անհաջողության պահը հանդիսանում է հաջողության առաջի քայլը, ինքը տեղը սկսել է տրամպլինով վերև հետնել։ Երբեք մարդը չպետք է ընկճվի, նույնիսկ զրո ֆինանսական վիճակում, բաներ կա հիշում, չեմ ուզում դրանց մասին շատ խոսել, ախր զրո չէ, մինուս վիճակի ժամանակ է, մինուս։ Ասենք մարդը պետք է երբեք չմտածի, որ всё վերջացավ։ Նա պետք է հասկանա, որ ես ելտես Դες մեծ շունչ քաշի սկսի բարձանալ այդ լյարը։ Նոր հնարավորությունից սկիզբ 100%։ դուք հիմա հաջողության ձեր բաղադրատոմսն ասացիք։ Այո։ Ու կարծում եմ բոլորի մոտ էս պետք է լինի։ Գիտեք ինչ կա, հիմա մարդիկ դան հանրապետությունը մի քիչ երևացող են, որտեղ բանկերի հետ լավ հարաբերություններ, մի քիչ մեծ շրջանառության, մի քիչ լավ ավտո բան էս կա, մենք հատուկ ռեստորաններում են ծնունդ անում, ես անում, ցից իրանց համար սերտա, լավ ենք էլի իրոք։ Իտալիա ցես կաստում նորա չինական արտադրությունը եւ այլ։ Ես չեմ համարում դա հաջողության գրավական։ Դա արդեն լճացում է։ Ասենք պետք է մարդը կոմֆորտի մեջ ապրի։ Բայց այն պահին, երբ որ մարդը ուրիշին ցույց տալու համար ֆինանսական բաներ անում, ասենք գնում է ոչ թե իր ուզած տեղը, որ ասենք նա լավ, ասենք հաց են տալի, բայց պրեստիժ օբյեկտ չի։ Այդտեղ ուղղակի հատուկ գնում են ինչ-որ մի հատ, որը որ գիտեն, վայ գնաց ունդեղ, Նկարվի։ ահա, նկարվի մեղարսը, ունդեղ էլ չի էլ ուտում սկի։ Մի 3 օր կինը աղջիկները վարսավիրանություն էթում հատուկ է գնալու համար, հա, ինքն էլ էթում ատես են վատարակը դանակի ձենը լսում ես, գալիս են տուն սկսում են հաց ուտել, խալածինը կբասել, որում են ուտում։ Ասենք երբ որ մարդը սկսեց այդպես ցուցադրական կյանքով ապրել, նայեք հենց ընտանիքի մեջից սկսում է անհաջողությունը։ Երեխան տենում է, որ այսօր տենում է սավերի, կամ կինը տղամարդուն, կամ տենում են էլի, որ ցուցադրական էր այս ամեն ինչը, համ սոված մնացինք, համ էլ, հա, դեսքան տանջվանք 3 օր մի օր գնամ 2 ժամ գնալու համար։ Այսօրվա նույն հարսանիքներ էլ է տենց։ Այսօրվա միջոցառ, հա, այսօր հարսի հիմար ծախս են անում, ասում են հարսանիք անելը հարսի շորբան էս կանա, Բհել կանանց ծախսերը ինչքան է, ամեն մի տուր նա հագնում ասեն, ասենք խարժմուժ աստեղծում։ Իսկ առաջվա հարսանիքի ժամանակ էֆեկտներից մեկը գիտեք որն էր, որ բարեկամի հարսն ու աղջիկներ ամաններ են բերում սիրուն դնում են, բարեկամական հսկական ջերմ մթնոլորտ էր։ Իսկ հիմա չգիտես ով է քո դեմ հաստնում։ Շնորհակալ եմ։ Անկեղծ զրույցի համար կա ինչ-որ բան, ինչի մասին կուզեիք խոսել, որ ես չհարցրեցի։ Ցանկացած բիզնես, ցանկացած ոլորտ շատ մեծ նշանակություն ունի երկրի ընդհանուր այն չէ քաղաքական վիճակը։ Ուղղակի մի քիչ մենք այսօր մեր հանրապետությունը կաղում է շատ հարցերում, միջազգային մասշտաբներում, արենաներում քան լավ չի վիճակը։ Չեմ ուզում ազնվորեցնել, հիմա դեպքերը սենց եկան դասավորվեցին, բայց թող եթե մեկի մի բիզնես ինչ-որ միտեղ լավ վիճակում չի, թող անպայման հույսը չկորցնեն ոչ մեկ, որտեղ սենց չի մնալու երկիրը մեր հայազգեն ազնվոր դուրս է գալու դժերես։ Ամեն ինչը ավելի կպարզի, կհանդարտվի, վիճակը կլավանա, բնականաբար բոլոր ոլորտների վրա ազդելու է։ Թե ռեստորանային բիզնեսը, թե շինարարական, թե սպասարկման ոլորտում բոլոր վիճակը լավանալու է։ Թող հույսով ապրեն, ովքեր որ լավ վիճակում չեն, ովքեր որ լավ վիճակում են, թող պին պահեն բիզնես ամուր լինի, մի քիչ էլ ասենք միջավայրը լավ շփվեն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ մարդկանցից։ Ես եմ շնորհակալ, ուզեմ ավելացնել նաև ձեր ոլորտի մասին գուսաբանելու հետ կապված։ Դա շատ կարևոր բան է, գիտեք։ Երեխան որ երեխայի 5 է ստանում, ինքն միջակ սովորող, պատկերացրեք այդ օրը 5 է ստացել։ Գարի ստատում ուզում է, որ դե ծնողները հարցում են իմանում են, բայց հանկարծ որ եղբայրը զանգում է, ասում է երեխեքից մեր ընդեղից ասում է երեխան 5 է ստացել, չէ՞։
Այդ երեխին կանստի, որ հորովպերն էլ իմացավ ինգաստած։ Գիտեք ինչ լավ բանի ժամանակ ցանկացած մարդ ուզում է մի քիչ լուսաբանել։ Իհարկե դրա կարիքը կա։ Բոլորն էլ զգում են դրա կարիքը։ Ես կընտրեմ, որ բոլորի հետ այտենց Ապրեք։ լուսաբանեք մարդկանց աշխատանք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, որ եկաք եւ ձեր գործային հաջողություն։ Հաճելի է, շատ հաճելի է։ Հաղորդման գործընկեր Արքայաձոր ռեստորան։ Սիրով բոլորին հրավիրում ենք նոր Արքայաձոր ռեստորանային համալիրի փակ սրահ վայելելու ամենօրյա շոու ծրագրերը եւ համեղ խոհանոց։